Գիտես, հայ մեծանուն նկարիչ Վարդգես Սուրենյանցը հրավիրվել է աշխատելու որպես նկարիչ բեմահարդար Չեխովի ձևավորման համար։ Սուրենյանցին անձամբ դիմել է Չեխովը։ Հարգելի Վարդգես Հակոբիչ, վստահ եմ, որ հենց դուք պետք է ձևավորեք ճայը, ինձ համար դա շատ կարևոր է։ Սուրենյանցի առջև պատասխանատու խնդիր էր դրված։ Ճայի առաջի բեմադրությունը խայտառակ կերպով տապալվել էր և Չեխովին տանջում էին սևեռուն վախերը։ Սակայն պիեսի վերաբեմադրությունը մեծ հաջողություն է ունենում և հաջողության գլխավոր գրավականներից մեկը Սուրենյանցի բեմանկարներն էին։ Չեխովը բարձր է գնահատել հայ նկարչի աշխատանքները, իսկ Սուրենյանցը ավելի ուշ գրողին նվիրել է իր մի քանի յուղաներկ աշխատանքները։ Մեկնաբանության մեջ գրեք Վարդգես Սուրենյանցի ձեր սիրելի նկարի անվանումը։